Seg job da sirel hrash kais kyank u kat va te te va men mi jank giten vo shat khure menutyuna ayn tekh k bartsana tramadrutyuna yerv duk tesnek hrash kais guna vosh kuze kais segliner duk ameno Գերեն այստեղ պարերը զանազան ու կտիրի ծիծաղը բարձրաձայն Հրաշք մի վայր է ուշ պարն է տիժում Երկն է հնչում անվերջ Թե շատ Քրիստինա Հովակիմյանի սանը ծափարենք։ Շնորհակալություն։ Ռուզանա բարդի, ես կարող եմ հանգիստացնել ու դու կարողացար հաղթահարել։ Դա իմ անձնական կարծիքն է, ես իմ կողմից քեզ ուզում եմ ասել thank you։ Շնորհակալություն։ Լսենք ժյուրին։ Լիլիթ։ Ուրեմն ոչ թե երկար երաժշտական համար հայտնի կաբարե մյուզիկլից, Եվ երաժշտական համարը դա երգ չէ։ Այո, երգ չէի ասի ես, երգը, որովհետև ինքը ունի նախապատմություն, գալիս է գտնում այստեղ ու շարունակվում է երաժշտությամբ, այսինքն այստեղ Ռուզանիկի առաջ շատ բարդ խնդիր ենք իսկապես ներնախ, երևի թե այդ մյուզիկլից ամենաբարդագույն համարներից մեկն էր, որ իրեն է բաժին հասել եւ իհարկե մի այդպիսի խորհուրդ որ հենց առաջին օրվանից իրեն ասում եմ այս համարը պիտի շորի նման քո չափով դարձնես դու պիտի կարողանաս տեղավորվել այդ սկեստի մեջ այսինքն այնտեղ ռեչիտատիվներ կան որ պետք է գուցե արժե լրիվ խոսել երեխայ է իր համար դժվար է ուղակի տեղավորել այդ չափը երաժշտական բարի տեղավորել երաժշտական չափի մեջ։ Եվ ինչևէ այո, ընդհանուր առմամբ այո, բայց ես գիտեմ, որ սխալների մասին չխոսեմ։ Շատ լավ, ափսոս, բայց շատ ավելի լավ կարող էր երգել, եթե այնտեղ մաթեմատիկական հաշվարկների մեջ չլիներ։ Երեխեն գերազանցի։ Շնորհակալություն, ապրես, շատ լավ։ Շնորհակալություն, շատ լավ, Ռուզանիկ ջան։ Պարոն Դուրյան։ Բավականին մեծ համարձակություն ես վերցրել, որ իրան երգել ես, իմ կարծիքով, չգիտեմ իմ ընկերները ինչ կասեն, օրինակ ես ռիսկ չի անի դա երգել, լույս եմ ասում, որտեղ մենք մանավանդ ռիչիտացիվի բանի մոմենտներ կային, որ բավականին դժվար էին, ապրես, լավ ճանապարհ, բոլորը ապրեք, երեխեք, ես չեմ ուզում այսօր բոլորին օդաներ երգել, բաներ, իսկականից ես այսպես նայում եմ այս ամբողջ ճանապարհը, որ անցանք երեխի ժողովուրդ ջան, շատ լավ երեխեք են եկել հասցրել ենք ճամփուն, մնում եմ դուք էլ ճանապարհը ճիշտ վեցնեք, բոլորդ ապրեք, բոլորդ ապրեք, վսյո։ Շնորհակալություն։
Լեյլա։ Անշուշտ այս երգի կատարումը պահանջում է շատ մեծ պրոֆեսիոնալիզմ եւ շատ երկար անցած ճանապարհ, դեռ պարզ չի այդ երկար ճանապարհ անցնելուց հետո կարող է երգիչը այս երգը երգել թե ոչ։ Դրա համար Ռոզանա ջան, քեզ բրավո ուղղակի։ Ինձ համար, իմ կարծիքով, որովհետև կար ամենակարևորը քո երգեցողության մեջ, դու տվեցիր տրամադրությունը ճիշտ երգի, դու հասկանում ես ինչի մասին էր երգում, քո արտիստիզմը, քո ընդհանուր կեցվածքը, քո ներքին ինտելեկտը, զսպվածությունը, շատ գեղեցիկ բնությամբ, հետաքրքիր տեմբրով, շատ գեղեցիկ կանտիլենա երգեցողությամբ, որ շատ քիչ է պատահում ընդհանրապես այս տարիքի երեխաների մոտ, եւ շատ վառ անհատականություն, շատ-շատ շնորհակալ եմ, որ դու կայիր այս նախագծում։ Եվ կլինես դեռ երկար ժամանակ բեմում։ Շնորհակալություն։ Հասմիկ Կարապետյան։ Ռոզանա ջան, շատ շնորհակալ եմ քո ելույթի համար։ Իհարկե, լսելով կոլեգաներիս, ճշմարտություն կար բնականաբար իրենց խոսքերում, ինչերի հետ համաձայն է, ինչերի հետ ոչ, բայց այն, որ բեմը քեզ շատ է սիրում եւ դու շատ ներդաշնակ ես նայվում եւ ինչ խնդիր էլ որ քո արջև դրվում է, փորձում ես ըստ արժանավույնն ես կատարել եւ մատուցել մեզ, դա միանշանակ այդպես է։ Շնորհակալ եմ, շարունակիր այդ տեմպով։ Շնորհակալություն։ Ռուսանա, ես կարծում եմ դու ինձ հետ համաձայն կլինես, ասեմ, մի ժյուրիներին զարմանալի մարդիկ են, չէ՞։ Շատ անկեղծ են։ Հետաքրքիր բան են ասում։ Այս երգը նույնիսկ չեն կարողանում երգել պրոֆեսիոնալները։ Այդ դեպքում ինչ են տվել այս երգը քեզ։ Ես եմ ուզել։ Ապրես։ Այդ դեպքում սիրելի անցած, եթե ուզում եք դուք լսել հաջորդ երգը, որը չեն կարող կատարել պրոֆեսիոնալները, բայց կկատարի այս հրաշքը, այդ դեպքում խնդրում եմ քվեարկեք նրա օգտին, իսկ նրա հերթական հավանը 0-2։